Հայաստանի օլիգարխիկ և հակաանկախական ընդդիմությունը փորձում է ամբողջ հանրապետությունում Գյումրի 2 օպերացիա։ Ռոբերտ Քոչարյանը դեռ իր նախկին ասուլիսներից մեկում հայտնել էր, որ ընդդիմությունը ունի մի շանս, դա Գյումրի 2 օպերացիան է, և որ այս ընտրություններին ընդդիմությունը պետք է մասնակցի մեծ բլոկներով։ Եվ ահա մենք տեսնում ենք այդ բլոկներից մեկի ձևավորումը մեր աչքի առաջ։ Հայտնի դոնբասական Անդրանիկ Թևանյանը միավորվել է Գագիկ Ծառուկյանի հետ, որպեսզի ձևավորի այդ հակաանկախական ընդդիմադիր բլոկներից առաջինը։ Երկրորդ բլոկը, որպես այդպիսին, դա Սամվել Կարապետյանի չգիտեմ ինչ անունով կուսակցությունն է, որի հակասահմանադրական, սահմանադրության բոլոր նորմերին հակասող թեկնածուն իբր թե Սամվել Կարապետյանն է, բայց իրականում ուրիշ մարդ է, հետո կիմանանք, թե ով է։ Մյուս բլոկն էլ բնականաբար պիտի լինի Ռոբերտ Քոչարյանը իր հպատակ Դաշնակցության հետ միասին։ Եվ ահա այս տեմպերով, այս բլոկներով այս մարդիկ փորձելու են ամբողջ հանրապետությունում ստեղծել Գյումրու տպավորությունը, ստեղծել Գյումրու էֆեկտը, իրար կխփեն նույնիսկ ձևականորեն, կասեն մենք իրար հետ չենք, բայց ընտրություններից հետո իրար օգտի կքվեարկեն կամ կոալիցիա կկազմեն։ Բայց ես վատ լուր ունեմ այս մարդկանց համար։ Ծործորակներ էլ կտեսնեք, Գյումրի 2 օպերացիա չեք տեսնի։ Կարող եք հիմիկվանից պարոն Թևանյանի հետ դեպի Դոնբաս տուրիստական տոմսեր գնալ։